Կասեք ինչի մեջ էին ձեզ մեղադրում։ Այնպես էլ չասեցին, ուրեմն 182-րդ հոդված օրինական պահանջը չկատարել։ Դե ես ինչ էլ հարցրեցի, դե կոնկրետ ասեք, օրինակ ինչ եմ արել, որ օրինակ, որ պահանջն եք ասել, որ չեմ բարը, այդպես էլ չասացին, թե կոնկրետ ինչ գործողության մասին է։ Ես իդեպ դա խնդրեցի նաև բան անել, կարևոր է քսերոպաճենները տալ փաստաթղթերի, հատկապես ուրեմն զեկուցագրի քսերոպաճենը, որտեղ զեկուցողը բերման ենթարկողը ինքը գրում է ինչ ա կատարել։ Իրանք դե երևի իրանց մտային կարողությունները չի բավարարում 3 ժամում համապատասխան ինչ որ մի ձևակերպում անեն, դա թողեցին երկար օրեր երևի իրանց փաստաբանների հետ խորհրդակցեն, տեսնեն ոնց ձևակերպեն, բայց այն ինչ որ ինձ ներկայացվել է, այդ 182 հոդվածից բացի ոչ մի բան չի ասվել։ Իսկ այդ ուշացումը միայն քսերոկոպիաների հետ էր կապված։ Այո, ժամը 8-ից, չգիտեմ, 15-ից 20-ն էր, ասացին, որ ես ազատության մեջ եմ, ես իհարկե խնդրեցի, որ նույնպես փաստը արձանագրվի, որովհետև դա իրավական ակտ է, դրանից երբ հայերևում, որ մեկ ժամ առաջ եմ ես ազատության մեջ եղել, թե մեկ ժամ հետոն եմ եղել, դա կարևոր փաստ է, որ ուրեմն դա որ արձանագրվեց, որ ուրեմն ինձ ազատ են թողել ժամը 8:20։ Հիմա հարցը հետևյալն է. Բոլոր ուրեմն փաստաթղթերի վրա ես կատարել եմ ուրեմն իմ գրառումները, նշել եմ այնտեղ արձանագրությունների վերաբերյալ իմ առարկությունները եւ դրել եմ ժամը, ուրեմն գրել եմ ժամը ռոպեի ճշտությամբ, այն ինչ որը քրեադատավարական եւ քաղաքացիա իրավական նորմը պահանջում է եւ ոստիկանությունը ընդհանրապես չի անում։ Վերջին գործողությունը, որը կատարվել է, դա եղել է, եթե չեմ սխալվում, ժամը 7:30։ Այդ դեպքում շատ բան հարց է, այդ դեպքում, որ ոչ մի գործողություն չի կատարվել մինչև ժամը 8:30-ը, ապա ինչու են պահել։ Դա ուրեմն միանշանակ մեկ պատասխան ունի, դա պահել են որպես առաջին հերթին պատիժ, երկրորդը այն, որ պեսի այդ ակցիային ես չհասցնեմ, այսինքն ուղղակիորեն ակցիան ձախողելու համար կատարվել է ուրեմն վարչական ձերբակալում, այդքան բան։ Լավ, իծոր պահանջոց այդ պատճենները, երբ չեն ասել, երբ են տալու։ Ուղղակի օրեն չեն ասել, ասել են դիմում պետք է գրել, բայց ես դեկտեմբերի 2-ի դեպքով, դեպքերի հետ կապված, դիմում գրել եմ, պատվիրված փոստով ուղարկել եմ կենտրոնի ոստիկանություն, ոստիկանապետին, եւ մինչեւ հիմա ինձ դա պատճենները չեն տրամադրել, թե կատարվում է քննություն, ներքին անվտանգություն, քննություն եւ այլն, բայց դրանք ինչ կապ ունի քաղաքացու հետ, որ ինքը պահանջում է կատարված ուրեմն ձևակերպված փաստաթղթերի պատճենները պահանջում է իրան տրամադրել։ Ուրեմն հարցը հետևյալն է ստացվում, որ հիմա ոստիկանությունը անում է իր կամայականությունը, դե մի կողմ բալեն այն, որ ոստիկանությունը ներկայացնում է օլիգարխիայի տեսանելի ուրեմն հանցագործությունների ուրեմն ռեալիզացիան, ուրեմն կատարում իր կամայականությունները, հետո ասում է, որ դուք կարող եք օրենքով դիմել, օրենքով դիմում եմ, ես արդեն տասնյակ դիմումներ եւ այլն դիմել եմ, հետո չեն պատասխանում, հետո դիմում ես դատարան, հետո դատարաններն էլ կայացնում են կամայական որոշումներ եւ այսպես սա դարձել է, այսպես ասած, լավ գործելա ոչ ոստիկանության համար։ Դրա համար ես ուրեմն այսօր այլևս ասացի, որ ոչ, ես չեմ գնում, ես չեմ լքում ոստիկանության տարածքը, մինչև այդ սենյակը, մինչև ինձ չտրամադրեք իմ պահանջած եւ օրենքով սահմանված ուրեմն փաստաթղթերի քսերոպաճենները։ Եվ քանի որ այդ բանը, այդ պահանջը չբավարարեցին, իրենք նույնպես դիմեցին բռնի գործողության, հարկադրանքի կիրառմամբ ինձ խցկեցին այդ գազելը, որը դուք տեսաք, տարեցին քիչ այն կողմ ստադիոնի մյուս կողմը, այնտեղ դրեցին հատակին ու թողեցին գնացին։ Ես կարող եմ ուրեմն հետևյալ բանն էլ անեմ, բռնությունները, կամայականությունները շատ բացահայտ են, երկար բարակ դահլիճային քննարկումների խնդիր չկա այստեղ, ուղղակիորեն պետք է կանգ, որպեսի կանգնել այդ կամայականությունների դեմ։ Իհարկե ես չեմ առաջարկում ուրեմն բռնություններ, ավտո այդ անվադողեր վառել, դա իմ ոճը չի, բայց ես իմ խաղաղ պայքարի ոչ բռնի միջոցներով
այլևս կլինեմ ավելի անհանդուրժող, քան եղել եմ մինչև հիմա ապօրինությունների նկատմամբ։